Էլայի հետ ելել ենք քայլելու, հագել ենք միանման շորեր։ Ու ես Ասի գնանք քայլենք մի քիչ էլ գնում ենք կարմր ենք, էլի։ Պարկ ենք գնալու, Մարմար, բա էս մեկը չէ։ Ցույց տվեք ինձ։ Ու ջորա, բա Ահա որ շոգ ա ստեղ, գիտեք։ Սոխ քրտնել եմ։ Հա, հազիվ էս մի շաբաթ է սենց շոգ ա արել ստեղ։ Էլան էլ գնացինք պարկ խաղում էր։ Ինչ Սա շոգ է, քրտնել է։ Ընտիր շոգ է։ Հիմա գնանք գնում ենք խանութից։ Սանսբուրից, գրանք առնենք սառ ջուր ինձ ու մամային։ Ինձ ու Գայանին։ Բայ։ Գնանք ջուր առնենք, գնանք։ Հələ ցույց տվի։ Ինչը ցույց տամ։ Ցույց տվի անում է։ Ապրի Էլան։ Չընկնես, չընկնես։ Ա, Էլա։ Մի հատ էլ անեմ։ Արա։ Ես տենաս կարամ անեմ։ Դժվար կարենա։ Արի։ Արի լավ։ Էլա, այդ խոտի ապարատ ես գտել։ Եկել ենք Lidl Էլայի, խոտի ապարատ ա գտել։ Okay, լավ, արի։ Արի գնանք, մեր առևտրի շեղվեցինք ոնց որ Էլա։ Նայ, ընտիր բաներ ենք վեգան։ Հա, okay։ Արի, Ընտիր amazing։ արի գնանք։ Այսօր պետք է այդ իմ գաթայից սարքեմ, դրա համար եմ եկել։ Էլա, էս կողմ։ Անենք գնանք տուն։ Տենանք ինչ նորություններ էլ կան։ Գնանք։ Հա։ I win. Կերան ինձ, կերան։ You know the ladder over there. Այս մի շաբաթ The person who տոնն wins gets to climb Վերել on եմ, that and get on the roof. The person who խաղահրապարակ, loses, հա, playground։ whoever loses has to Playground go-ն onto վերը that խաղան։ little tippy top and then what tippy top? Երեխեք մի հատ ասեք hi։ Որտես չէ, մի հատ ուրախ։ Hi։ Hi, բարև, ես Էլան եմ։ Այսօր մենք վլոգ ենք անում ու ես Էլա Պետրոսյանն եմ, էսի Գայան Ծատուրյան, ես էլ Լարա Պետրոսյան։ Ու էս կնիկը որտեղ գնում է վիդեո անում, սա Հա։ մի հատ Բարև, գնում է փակ ես վիդեո Էլան անում։ եմ, էսի Լարա Պետրոսյանը։ Մենք արդեն ծանոթացանք, դու Էլան ես, ուրիշ բան ասա, Գայան Պետրոսյան։ Գայան, ինչն եմ ես։ Գայան Ծատուրյան։ Ապրես։ Հեն Լարա, գնանք տուն հիմա։ No։ No։ Չեն խաղացել։ Կերան ինձ, Ջուր եմ կերան։ ուզում, ջուր եմ ուզում։ Հեսա ջուր կսարքեմ կտամ։ Լսի, հո Հայաստանը չի պուլպուլակի կոզում կմեկ։ Չի ուզում եմ Հայաստան գնալ։ Okay։ Wait, if they lose, Տենա մի քիչ խաղան գնանք տուն արդեն։ Ու սաղուրը վլոգ անել։ Աշ կտեմ հանելու։ Դե գնա խաղա, եկել ես մարդ ես ուտում։ Գնա։ Այ Լարա։ Չար են, չար։ Yeah, the only Այսօր եկել եմ Մորիսոն։ Մորիսոնից ուզում եմ առնեմ տվարոկ, որը Lidl-ում չկա, դրանցից շատերի ծանոթ կլինի այս սրանք։ Այս սրանք եմ շատ սիրում։ Միշտ վերցնում եմ այս fat free-ն, որ յուղ չկա։ Վերցնենք, գնանք։ Ինչպես միշտ ես բասկետ չեմ վերցնում իմ հետ։ 4 հատ կվեկալեմ, բայց երևի մի հատ բասկետ էր ինձ պետք, գիտես։ Լավ, ոչինչ, սենց ձեռքս կվերցնեմ։ Էլ ինչ էր պետք ու մածուն եմ սիրում ստեղից շատ։ Գնամ այդ մածունից էլ առնեմ։ Ու ցույց կտամ։ Բասկետ գտա։ Միշտ չի լինում, բայց դրան դեմից պետք է վերցնես, բայց սենց արեցի, լավ էր։ Հիմա մի հատ գնանք տեսնենք ուրիշ ինչ կա այս Մորիսոնում։ Ճիշտն ասած, ես սոված եմ մտել այս Մորիսոն։ Մի հատ վերցնենք մածուն։ Ես այս մածունների համար ուշքս գնում է սրանք։ Շատ լավն են իրանք։ Այ վայրկյան սրանցից էլ վերցնեմ։ 1, 2, երևի 3 բաշկա վերցնեմ։ Սրանք շատ եմ սիրում, իրար հետ խառնած նամանավանդ ընտիրությունը, բայց ստեղ ոնց որ նորություն կա։ Այս ինչ է այս մեկը։ Extra creamy. Oh։ Կարելի էր փորձել, բայց գիտեք, այս extra creamy-ն կարող եմ մի հատ էլ սրանից փորձեմ։ Լավ, ասեք մի հատ էլ սրանից փորձեմ։ Ծանրացավ արդեն բասկետս։ Շատ ծանրացել է։ Հիմա տեսնեմ ուրիշ ինչ վերցնեմ ու գնանք։ Որ սոված մտնում եմ խանութ, լավ չի էդի։ Հիմա աչքս ինչ տենա կվերցնեմ։ Էս ինչ նորություններ կա ստեղ։ Էս պրոտեինի մուսա, հա։ Տես մուսերի հետ սեր չունեմ, բայց լավն են լինում մեկ-մեկ։ Էս էլ դեսերտ է, հետաքրքիր է մեջը միշքան է։ Low fat, sugar չկա, կալորիաներն էլ տեսնենք մի հատ։ 100 գրամի մեջ 86 կալորիա։ Վատը չէր, բայց լավ, գնանք հələ այս կողմերն էլ նայենք մի հատ։ Բասկետս դրել եմ գետնին։ Լավ, գնացինք։ Երևի այս անգամ կգամ Մորիսոնից կառնեմ մեր փորձության բաները, որովհետև շատ հետաքրքիր բաներ տեսա ստեղ ու կարող է և դրանցից փորձենք։ Հետաքրքիր լիքը բաներ կա ստեղ, ոնց որ ոնց տենում եմ։ Golden Oreo։ Հա, էս ինչ ա, ասեք, վերցնենք, փորձենք մի հատ էսի։ Էսի լավ կլիներ փորձությանն անենք, բայց լավ տանեմ, երեխեքը սիրում են Oreo։ Տանեմ թող ուտեն։ Էլ ինչ կա։ Ես կոնկրետ ստեղ եկել եմ տվարոգի, մածունի, ու այնտեղ մի հատ երշիկի տեսակ կա, այդտեղ։ Եկել եմ self service-ն անենք։ Ու գնանք։ Սրանցից եմ շատ սիրում, երեխեքն են այսինքն սիրում, ես տենց սեր չունեմ։ Այս խանութում ա միշտ լինում։ Մեկ էլ ռուսական խանութում ա լինում դրանցից։ Այս էլ չինական փլավներ ա, էլ երեխեքը սիրում են։ Այսինքն Մարին ու Էլան։ Սա հետ Օրիոն տենենք ինչ է։ Այսքան բան։ Հիմա վճարեմ, հետ գամ։ Դուրս եկանք Մորիսոնից։ Մի հատ եղանակը նայեք էլի, հələ ստեղ նայեք դուք, բայսի եղանակ ա։ Ոնց ռևը, վայ, շուտ գնամ հասնեմ։ Մի հատ նայեք ինչ եմ գտել, իմ հուշատետրը, որը սարքել եմ 2003 թվականի դեկտեմբերի 25-ին։ Պարզվեց, սա պարսկերեն ա, Instagram-ում որ գցել է ես հուշատետրիս վիդեոն, ճիշտն ասած, լավ ճանաչում ստացավ։ Մարդիկ գրել էին, որ պարսկերեն ա սա, ճիշտն ասած, չէի հիշում, որ ես պարսկերեն եմ գրել։ Հետո այնտեղ գրեցի կոմենտներում, գրեցին, որ պարսկերեն սա գրած ա Գայանե Ծատուրյան, որի համար ուրախ եմ, որ իմացա ինչ ա գրած։ Էս իմ հուշատետրն ա, սարքել եմ սենց հուշերը։ Շատ եմ սիրում գտառը, սրտի մեջ է ատառը, մտքի մեջ է ետառը, նախավերջինը ատառը և վերջինը նտառը, որը կազմում է Գայան բառը։ Պա։ Չունենամ քեզ, Գայան։ Էս հարցերն էր, որ տալիս ենք, հարցերին պետք ա պատասխանեին։ Շատ ինձ ծանոթների բոլորի առաջի սերերն այս գրքի մեջ են գրված, լրացված։ Լիքը խաղեր ունեմ, ստեղ սարքել եմ այս խաղերը։ Հուշերը, որ վերջն են, որ կարդում ես, արդեն հետաքրքիր ա շատ։ Խաղեր կար, այստեղ խաղեր կար, բայց չեմ հիշում սրանք ինչ էինք անում, ինչ որ գումարում բաներ էինք անում, որ ստանանք այդ թիվը, հետո նայում ենք։ Հիմա չեմ հիշում էս ոնց էինք անում այս խաղը։ Ստեղ էլ ինձանից դուս երեխա եմ եղել, սենց խաղեր եմ արել, հələ մի հատ սենց խաղանք տենանք, որի վրա ենք ընկնում։ Ահա, 31, հələ տենանք ինչ ա։ Ուր ա 31-ը։ Նա ձեզ դուր է գալիս։ Վայ, ինչ լավ ա։ Ոնց էինք հավատում։ Նատալիա օրև այն ժամանակ էս էր մեր թվերին հայտնի։ Ստեղ էլ գրել եմ Դեցել։ Յանեմ Դեցելին շատ եմ սիրում այդ երգիչին։ Նրա անվան առաջի տառը խաղը գրում ասում եմ։ Լիքը խաղեր, այսենց հուշեր, նորից խաղեր, հուշեր, շատ հետաքրքիր բաներ։ Սենց խաղեր էլ էինք անում։ Էս ինչ ա գրած։ Նա ձեզ կսիրի մինչև մահ։ Պահ։ Հաստատ։ Չխաբես, հա, ասել ես։ Գեղեցիկ։ Սիրուն սարքել եմ էլի այս գիրքը, սենց ոգևորված սարքում էի այն ժամանակ, դե երեք հատ գիրք ա կպցրած ստեղ, տետր այսինքն, ոչ թե գիրք։ Սա էլ Դարոնիկի արջուկն եմ կպցրել։ Դե սի հիմա պոկվել ա տեղից, բայց հետաքրքիր։ Բայց գիտեք ամենակարևորը որն ա, որ ես Հայաստանում ինձանից դուրս տառեր եմ սարքել, ու այդ տառերը չեմ կարող գտնեմ հիմա։ Ստեղ ինչ որ բաներ եմ գրել, այդ այբուբենը ես վերածել եմ սենց ինչ որ նշանների ու փորձել եմ գրեմ ինչ որ բան։ Գրել եմ ու չեմ հիշում հիմա, ես չեմ կարող կարդամ ուր այդ տառերը, որ ես սարքել եմ, ինչա ստեղ գրած։ Սա մարդիկ արդեն լրացրել են գիրքը, որը վերջացել է, որը վերջացել է, նորից գիրք եմ կպցրել, տետր եմ այսինքն կպցրել, նորից սա էլ ա վերջացել, հետո սա եմ կպցրել ու ստեղ արդեն սպառվել է, 2007 թվին ա վերջի մարդը լրացրել։ Էս էլ իմ հուշատետրը։ Մեզ մոտ ուրբաթ այսօր, երեխեքին հեսա կտանեմ դպրոց, պատրաստվում են իրենք վերևը։ Ասի ես էլ այդ ընթացքում մի հատ ձեզ ծանոթացնեմ նորություն, շատերի կարող է ծանոթ լա արդեն, բայց ես նոր եմ սկսել օգտագործելը կոլագեն, որը մաշկի, եղունգների, մազերի ու ջոյնների համար է, ջոյնը ճիշտն ասած չեմ իմանում ոնց են ասում հայերեն, դրանց համար է, որ ամուր լինեն։ Ցիտրուսի, սա ցիտրուսի համովն է։ Հիմա առավոտյան նախաճաշս անում եմ սուրճով տվարոգ, մածուն, այս collagen powder-ն եմ լցնելու, protein powder եմ լցնելու, բանան, դե այդ ամեն ինչը գրամ-գրամ եմ լցնելու, չափում եմ գրամներով։ Ստեղ հիմա մի հատ բանան ա, հեսա կտրորեմ, տվարոգ եմ լցրել, մածունը, սա մեկ էլ կլցնեմ այս protein powder-ից, շոկոլադինը, ճիշտն է, շոկոլադինը շատ սիրեցի, մի հատ վանիլային է, չէ, պաղպաղակի համովն էի առել, այտենց դուրս չեկավ ճիշտն ասած։ Դրանից կլցնեմ ու այսօր առավոտյան սա բավական կլինի։ Ստեղ հեսա մածունը կլցնենք, որ սարքենք իրան մի քիչ ջրալի։ Հիմա ստեղ կոլագենը կլցնենք։ Ինքը 5.5 գրամ էր պետք, բայց դե 6 գրամ, դա ոչինչ բան չէր խանգարի, ոչինչ։ Ու կլցնենք protein powder-ը արդեն։ Սա էլ վերջնական տեսքը, բայց ինքը համով է շատ, էլի։ Սենց տեսքը կարող է դուրն չգա, բայց ինքը համով է։ Էս նույնը ես սկսում եմ մեկ-մեկ բանի վրա, rice cake-երի, բրինձով պեչենիներ, հա, երևի տենց են ասում։ Դրանց վրա է սկսում ու տենց էլ է համով լինում։ Դե կոֆես վայելեմ մի հատ ես, նոր անցնենք մնացած գործերին։ Մեր մոտ ուրբաթ երեկո է մեր մոտ, արդեն ժամը 6 անց է, ես ու Լարան ելանք քայլելու, ասում եմ, մամա, արի վազենք մի քիչ։ Ասի, հաստատ, ասեց, վազեցինք, ու շունչներս փչեց։ Չէ, Լարա։ Հիմա ելանք մի քիչ քայլենք։ Դե շատ ենք կերել։ Այսինքն շատ ասելով միրգ ենք շատ կերել, որն էլ վքնացնում է շատ։ Նրա համար Ես սիրում եմ, ես դպրոցում դե շատ եմ workout անում, բայց դու հիմա որ ասես, դու էլ ես այնտեղ լիքը կտենաս, ես որ անի չեմ վազել այդտեղ, ես լիքը վազում եմ այդտեղ։ Քիչ էս կողմ արի, մարդիկ անցնեն։ Ստեղ մի հատ բերքատու ծառ եմ գտել։ Հələ տեսնենք, էս ինչ ա, բայց։ Ոնց քաշ ես։ Հա, բայց ինչ ա էս, խնձոր ա երևի։ Ափովը սկան արա։ Հեսա սկան կանենք, բայց ինչ ա։ Խնձոր ա, ոնց որ թուզ ելնի։ Էս ինչ ծառ ա։ Ինչ աղջի, ինչ ելնի։ Ասում աղջի, ոնց որ բան ելնի։ Հեսա, ստեղ լիքը կա։ Օ, խնձոր ա էսի հաստատ, եք վրեն բաներ կային։ Բան ուտեմ։ Չէ, էսի չի հասել, արա։ Հաստատ խնձոր ա։ Հա, խնձոր ա հաստատ։ Հա, երևի էլի, հեսա սկան կանեմ, մի հատ ապարատ ունեմ, ափ ունեմ, տենամ ինչ ա։ Ստեղ ինչ կա։ Այնտեղ մի քիչ ներքևները կարող է լիքը բերքատու ծառեր գտնեմ։ Մենք հեսա հետ կգանք result-ներով։ Հա։ Bye։ Պարզեցինք խնձոր ա, այս աստեղ էլ կա։ Կամ մի պոկեմ։ Պոկես ինչ անես, սենց չի լինի ուտել, Լարա։ Այն կարմիրն ինչ ա այնտեղ։ Լիքը ծառեր կա ստեղ։ Հա։ Լավ, գնանք հələ, քայլենք։ Դե ինչ, այս շաբաթվա վլոգն էլ սենց անկապոտ էր։ Այդքան ես իմ ինչ չէր, բայց կլինեն էլի նորություններ։ Գիտեմ, դրա համար եմ ասում։ Նենց որ հիմա գնանք ես ու Լարան քայլելու, մեր ու աղջիկ, այս քամին էլ խփում աչքերիս, մի տեսակ արցունք գալիս։ Ոնց որ տենց եմ ես սարքում, էդի դերասանություն ես անում։ Դերասանություն ես անում։ Հիմա որ ես կինոյի մեջ եմ, էլի, սենց, ես սենց հիմա ուզում ես կամ սկսեմ լացել։ Չէ, պետք չի լաց։ Կարող հիմա ես երբ ուզում եմ, կարող եմ ես լացեմ։ Հիմա հենց որ դպրոցում եմ ու Շատ դերասանական տաղանդով է Լարան, էլի, դրա համար է ասում։ Դրա համար է ասում, երբ ուզում, կարող լացեմ։ Հիմա դպրոցում կա ժամանակներ, որ ես սենց ուզում եմ լացեմ, լացում եմ։ Հա։ Հենց որ տաղանդավոր երեխաներ ունեմ։ Մեկը մեկից տաղանդավոր։ Դե ինչ, լավ մնացեք։ Վաղը գնում եմ մեր փորձության վիդեոյի համար առևտրի Լարայի հետ։ Տեսնենք ինչ ենք։ Ես։ Տեսնեմ ինչ եմ առնում։ Վաղը կգցեմ այդ վիդեոն։ Այսօր էսի կդնեմ։ Վաղն էլ արդեն։ Մեկին տեսա բան, հենց նստած է, կամպեր անում։ Վաղն էլ փորձության վիդեոն կգցեմ։